Կարդաբանշի աղդգոմիս խեսասավուլիս ադմի մեծղունելի գոնիսի է բագայի մարդա ծխրա ապրելի սախալովի սկերշի սա մուզեումը եկսպոնատ էպի գամո իպինա։ Ասև է մոստավլի ախալ գազրդովաստանի արսեպուլ սախալովն է բոցրե� Ուլոցավ, խոյլա մարդմադի դեպեր դա, առա մարդմադի դեպեր դա, այս արի Քրիստի աղզգադա գույխարի է, մարդմադի դեպեր դա է գոնի զիեբա դղես։ Հարդում աշտաբի ձեինոտ, ամությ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  Հեուրիսի կետիս դասացքեցին սույսլան մեծ էղանաստուկի սենազերո, դղես գարդամաշիր աղաց ախալի իծխեպ, այմտոր ռամդյատաց մեվից ասեն մաշտաբուրատ, գարդամաշիր, իրվելա դաղինիչնեպա աղդգոմիս պխինվալ գրեսաստավուր։